աշխարում այդպիսի յուղ չկա, որ այդ յուղի մեջ 4 գետ անցնի։ Գյուղի խաղաղարորյան վերջերս հաճախ է խախտվում, շատ ինձիները շատ են ուզում Արթուր Ստեփանյանը հեռանա, վերադառնա նախկին համայնքապետը։ Միավորման համար ժողովներ, որ պետք է անեին համազայնության կար ժողովը, չի արվել։ Անցած նոյեմբերին Շատինն ու շրջակա 11 գյուղերը մտան Եղեգիսի կազմի մեջ։ Համայնքի ղեկավար ընտրվեց Արթուր Ստեփանյանը։ Գյուղացիների մտահոգությունն է, կես տարում ղեկավարը հանդիպման չի եկել, գանգատները չի լսել։ Ստեփանյանին տեսնողները այնուամենայնիվ եղել են ՎԿ Հախնազարյան Սերգեյը Արտաբույնքից։ Ցերեկային այդ լուսերի բաների համար պետք է դնեին, չեմ անում իշ կազմակերպությունները, եկան բանը։ Ասում եմ, այդ հողատարածքը նվիրեք մեզ, բերենք լուս քաշենք ձեր համար, այդ չեղա կաշառակերություն։ Սերգեյին ինքն էլ ճամփաբաժանի խնդիր ունի, մի անգամ հետաքրքրվող չեղավ, Մխիթարանքն այս բողոքի հավաքն է, որ մի քանի գյուղերի բնակիչների է հավաքել։ Մենք դրան չենք ընտրել, և մեր ժողովն էլ պահանջում ենք, որ մեր այս վարչական տարածքի շենքը հատկացնեն մեզ։ Նոյեմբերին հետընտրական կրքերն այնքան շիկնեցին, մինչև վեճ եղավ, Շատինցի Մոսի ոտքը շարքից դուրս եկավ, քայլելուն քիչ-քիչ հարմարվում է, Ստեփանյանի կառավարման հետ համակերպվել չի ստացվում։ Մինչև հիմա երկաների մեջն է, ես էլ գնացել եմ Երևան, որ հաներ էլ ժամկետ տվեց բժիշկը։ Համայնքապետ Ստեփանյանն ընտրվել է ձայների մեծամասնությամբ, մոտ 3600-ից 1930-ը կողմ է քվյարկել։ 12 համայնքում անթիվ խնդիրներ կան, հերթով լուծվելու են։ Հիմա օրակարգում փողոցային լուսավորության հարցն է։ Սկսում ենք փողոցային լուսավորության շարունակությունը Շատին բնակավայրում։ Ստեփանյանն ասում է, տեղյակ է բոլորի խնդիրներին, համայնքներում վախի մտնոլորտ չկա, սպառնալիքներով հարցեր չեն լուծվում, ամեն ինչ լավ է։ Եթե ես արտվեի ընտրություններում, ես բարի խճորեն կիշնեի այստեղ, մի բաժակ բարձասնեի, կշնորհավորեի, բարի երդ։ Սողանքային գյուղեր կան, դրանց հարցն է առաջնային։ Ստեփանյանն ասում է, բնակիչների միջև տարբերություն չի դնում, թող մոտենան, ասեն, խոսեն։ Իմ ու քո չկա, բոլորն են մեր բնակիչներն են, բոլորի հետ շատ բարեհամբույր, բոլորին մենք ընդունում ենք։ Եղեգիսի ղեկավարը լավատես է, խնդիրները լուծվող են, աշխատել է, կաշխատի, կընդունի բոլորին ու կլսի։ Իրանց գործերը ընդառաջում, կազմակերպում և բարի ճանապարհ։ Վոլոդիա Հովսեփյան, Հակոբ Թումանյան, օրակարգ։